Առաջին, որ Թուրքիայի նախագահի եւ Թուրքիայի քաղաքական իշխանությունների կողմից առնվազն այն թեզերը, որոնք հնչեցնում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը կապված տարածաշրջանում ճանապարհների ապաշրջափակման տեսանկյունից, խաղաղության խաչմերուկի տեսանկյունից եւ այն հնարավոր երկխոսության տեսանկյունից, որ տնտեսապես շահավետ պայմաններ կապահովի մեր երկու պետությունների միջև, առնվազն հետաքրքիր է։ Երկրորդ կարևոր նշումը, որ ես կցանկանամ անել, ուզում եմ կարևորել, որ մեր կառավարության 21-26 թվականի ծրագրով մենք խոսել ենք ճանապարհների ապաշրջափակման մասին եւ այս այցը, նաեւ այցի օրակարգը պետք է դիտարկել այս համատեքստում։ Մյուսը, ինչպես գիտեք, մենք շատ ենք ցանկանում, որ Թուրքիայի հետ սահմանները վերջապես բացվեն, չնայած մինչև հիմա բազմաթիվ քննարկումներին, բազմաթիվ բանակցություններին դեռևս չունենք վերջնական արդյունք։ Ես ուզում եմ հույս հայտնել, որ այնուամենայնիվ այս այցի շրջանակներում մենք նույնպես կկարողանանք եւս մեկ քայլ գնալ դրան, որը Հայաստանի Հանրապետությանը կապահովի, օրինակ, կոմունիկացիաների կախվածության բացառմանը։